Ողջույն, սիրելի ընկնդիր, այսօր հայ ինքնության խոսքը հաղորդաշարի հերթական հաղորդումն է եւ մեր հյուրը Դավիթ Սիրունյանն է։ Դավիթ Սիրունյանը ծնվել է 2002 թվականին Երևան քաղաքում, ռադիոֆիզիկի եւ տնտեսագետի ընտանիքում, կարմիր ատեստատով ավարտել է Պուշկինի անվան Թիվուտ հիմնական դպրոցը։ Եվ լինելով բարձր առաջադիմություն ունեցող աշակերտ, մասնակցել է բազմաթիվ օլիմպիադաների եւ միշտ գրավել հաղթական տեղերը, իհարկե հպարտություն պարգևելով ոչ միայն իր ծնողներին, ոչ միայն ուսուցչական կոլեկտիվին, այլև հայ հասարակությանը։ Շատ կարևոր է, որ Դավիթը նաև հայոց պատմության առարկայից օլիմպիադաներում ունի հաղթանակներ, եւ Դավիթը զուգահեռում է իր ուսումը նաև արտասահմանում, այսինքն Դավիթը ոչ միայն հայ երիտասարդ է, ով ուսանում է Հայաստանում, այլ հայ երիտասարդ, ով ուսանում է նաև տարբեր երկրներում եւ փորձում է իր ունակությունները օգտագործել գիտելիքներ ստանալու ոչ միայն հայ միջավայրում, հայ կրթական համակարգում, այլ նաև աշխարհահռչակ ուսումնական հաստատություններում, որոնք ես վստահ եմ, որ Դավիթը օգտագործելու է ի նպաստ իր հայրենիքի։ Սիրով լսում ենք քեզ, Դավիթ ջան, ողջունում ենք եւ շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Ինչ կարծիքի ես հայ երիտասարդը ուսանելով Հայաստանում եւ հայ երիտասարդը շարունակելով ուսումը միջազգային տարբեր կրթական ուսումնական հաստատություններում, արդյոք տարբերությունը նկատելի է եւ գայթակղիչ չէ մնալ արտասահմանում, մնալ Եվրոպայում եւ գիտելիքները օգտագործել այնտեղ, քանի որ այնտեղ ավելի գնահատված են լինում մասնագետները։ Շնորհակալ եմ, շատ լավ հարց է։ Իրականում արտ երկրում սովորելուց ինձ միշտ գայթակղել է այն հանգամանքը, որ այնտեղ թե աշակերտը, թե ուսանողը ինքը ավելի կենտրոնացած է իր մասնագիտական ուղղության վրա։ Ու այդ սխեման ես համարում եմ, որ շատ ավելի տեղին կլինի նաև մեր կրթական համակարգում։ Լատներ մի հատ լավ ասույթ կա, sapre aude, հանդգնեք իմանալ։ Ու ինձ միշտ ձգել է իմանալ ավելին, լինել մաքսիմալ բազմակողմանի զարգացած, ու դրսում սովորելը ինձ իրականում ձևավորել է որպես մարդ։ Ու գայթակղություն մնալ դրսում ու կարիերա կերտել այնտեղ առանձնապես երբեք չեմ ունեցել, որտեվ արտերկրի կրթությունը ես միշտ նպատակ եմ ունեցել մաքսիմալ օգտագործել մեր կրթական համակարգը բարելավելու համար։ Շատ ունենք բաց թողումներ, որոնք են մեր հայկական, եթե այսպես ասենք, հայկական կրթական համակարգի բաց թողումները ըստ քեզ, քանի որ դու առաջադեմ աշակերտ ես եղել, բոլոր 9 տարիներին գերազանց ես եղել աշակերտական խորհրդի անդամ եւ նաեւ հետագայում աշակերտական խորհրդի նախագահ, խնդրում եմ դու թվարկես այդ բաց թողումները, որոնք դու, ասենք, ունենալով լծակ, ունենալով հնարավորություն, որոնք դու կշտկեիր, որպեսզի հետագա սերունդները այդ բաց թողումների միջով չանցնեն։ Աշակերտ եղածներն իմ բախտը բերել էր այնքանով, որ ես սովորում եմ երևի կրթության գիտության լավագույն նախարարներից պարոն Աշտյանի ղեկավարման օրոք, ու այն ժամանակ իրոք կրթական համակարգը ես որպես աշակերտ եմ զգում, թե ինչպես է օրից օր առաջադիմում զարգանում, բայց 18-ի բոլորիս հայտնի դժբախտ դեպքերից հետո ես դեռևս արդեն լինելով ավագ դպրոցի աշակերտ սկսեցի զգալ, թե ինչպես այն ավելի քիչ կարևոր դառնում են ազգային տեսակերտող առարկաները։ Ես զգացի ոնց է թեթևանում պատմության կուրսը, զգացի թե ինչքան է ավելի քիչ տեղի տրվում եկեղեցու պատմությանը։ Այո, փորձում էին նույնիսկ հանել։ Հա, հիշում եմ, որ անգամ փորձեր եղան հանելու, նախ պետք է կրթական համակարգում պահպանել ազգայինը, մի բան ինչ որ կա բոլորի մոտ։ ԱՄՆ-ում սովորելուց ես նկատեցի, թե ինչ գրեթե ֆանատիզմով են իրենք մոտենում իրենց պատմությանը, ու ես շատ կուզենամ դա երտեսնեմ մեր մոտ։ Իսկ մեզ մոտ հայոց պատմություն առարկան արդեն գրեթե ներողություն, բայց ավելորդ է համարվում։ Այժմյան իշխանության կրթության պատասխանատուները գտնում են, որ կարիք չկա ուսանելու եւ սերտելու հայոց պատմության դասերը, այլ ուղղակի կարելի է սովորել ընդհանուր համաշխարհային պատմություն, դրա հետ զուգահեռելով 1-2 հայոց պատմության մի քանի դրվագներ։ Ինչ է կարծում, արդյոք սա իր հետքը չի թողնելու եւ ինչպիսի հետք կթողնի։ Չեմ ուզում թերագնահատեմ համաշխարհային պատմության իմացության կարեւորությունը, բայց
առանց իմանալու անմիջական մերը մենք չենք կարելի արժեք հասկանանք օտարինը։ Մենք անձամբ ինձ պատմության դասընթացներում ամեն ինչ շատ գերել է Նապոլեոնի դարաշրջանը, բայց եթե ես լիարժեք չտիրապետեի մեր պատմությանը, թերիք իմանեի։ Այո, իհարկե։ Իսկ հայոց լեզվի կարևորությունը դպրոցում ո՞նց կգնահատես։ Արդյոք կարևոր է հայոց լեզուն իմանալ, չէ՞, որ հիմա 21-րդ դարն է, ամեն ինչ զարգանում է, առաջընթաց է ապրում, միջազգային լեզուն համարվում է անգլերենը։ Ինչ կարծիքի ես, միթե հարկ կա հայոց լեզու սովորելու դպրոցում։ Ես ինքս պոլիգլոտ եմ, 4 գրեթե 5 լեզվի եմ տիրապետում, բայց մայրենին իմանալը դա անհրաժեշտություն է, որտեվ ինչքան էլ միջազգային լեզուն լինի անգլերենը, մեր հիմնական գործունեությունը մենք ծավալում ենք Հայաստանում, ու առնվազն ծիծաղելի կլինի, եթե օրինակ մեկը TOEFL-ից ունենա 120-ից 120 միավոր, բայց ղեկը չի իմանա ոնց է դրվում։ Այո, պաթետիկ կլինի դա։ Այսինքն հայոց լեզուն նաև մտածելակերպ, մտածողություն է ձևավորում, եւ հայեցի մտածելու համար մենք պետք է տիրապետենք մեր մայրենի լեզվին։ Իսկ ըստ քեզ հայկական արժեքները, տես լեզուն դու կարևորում ես, ինչը իհարկե անշուշտ շատ կարևոր է, բայց մենք ունենք հայկական ավանդական արժեքներ, ազգային արժեքներ, որոնք եւս, տեսեք, միստվար զանգված ձևավորվել է, որ ասում է կարևոր է հայկական արժեքների պահպանումը, դրանց հետևելը եւ դրանք փոխանցելը մեր սերունդներին, եւ ունենք ժամանակակից, ինչպես ասում են, առաջադեմ եւ տրենդային համարվող մարդիկ, ովքեր ասում են, որ բոլորովին հայկական կամ ազգային արժեքների արժեհամակարգի կրելու կարևորությունը չկա 21-րդ դարի հայ մարդու համար, հայ քաղաքացու, հայ երիտասարդի համար։ Դու ինչ ունես ասելու։ Գիտեք, խոսքը գնաց գլոբալիստներից, ես ճիշտ ասած գլոբալիզմին որպես վտանգ չեմ վերաբերվում։ Իմ համար գլոբալիզմը ինքը ավելի շատ գործիք է, ու մետաֆորիկ կարող անվանենք մուրճ։ Մարդը այդ մուրճը օգտագործում է իր նշանակությամբ մեխելու համար, մարդը կա մուրճի վրա լենտա կապում ու գնում մատիկներ ջարդելու վախացնում։ Այո, գլոբալիզմը ինքը իր մեջ կերում է մի քանի կարևոր կետեր, ու որոշ ոլորտներում գլոբալիզմը ես անգամ անհրաժեշտ եմ համարում, օրինակ տնտեսության մեջ, առողջապահության, բայց երբ հարցը հասնում է արժեքներին, դա արդեն կոպիտ ասած կարմիր գիծն է։ Դու չպետք է զոհաբերես քո ազգային արժեքները, քո ազգային մտածողությունը, հանուն ինչի, ֆանտոմային իդեաների դասխալը։ Ասում են մարդուն ազատություն է անհրաժեշտ, պետք է ազատ ապրի ամեն ինչում, արժեքները սահմանափակում են մարդու ապրելը, ապրի ազատ իր ազգայինից։ Այո, այդ ապրելը չունի, այդ կլինի գոյատևել։ Այո, գոյատևել կլինի, ճիշտ եք։ Հայ երիտասարդի համար ո՞րն է կարևորը, եւ ըստ քեզ ինչ պիտի լինի, որ հայ երիտասարդը մնա հայ, եւ արդյոք կարևոր է, որ 21-րդ դարում հայ երիտասարդը հայ մնա, թե ուղղակի կարող է համակերպվել, միգուցե սովորել այն ամենը, ինչը որ առաջարկում է ժամանակակից աշխարհը, ընդունել այդ ամենը եւ այսպես զուգահեռելով դրանք ապրել։ Գիտեք, ինձ համար հայ լինելը դա առաջին հերթին պատասխանատվություն է, ու պատասխանատվություն ոչ միայն մեր պատմության ու մեր նախկինների առաջ, այլ պատասխանատվություն վաղվա օր ունենալու, որտեվ կոնկրետ այս պահին մենք ամբողջ ազգով կանգնած ենք վաղվա օր ունենալ ու չունենալու հարցի առաջ։ Ու ինձ թվում է հայ երիտասարդը հենց այսօր է ցույց տալի իր իրական կերպարը, որ Ֆրանսիայի հրապարակում օր ու գիշեր պայքարում է իր վաղվա օր ունենալու համար, ու այդ պայքարի արդյունքում է, որ վարչապետի պաշտոն զբաղեցրած անձը չստորագրեց հերթական դավաճանությունը։ Մենք այդ պայքարի արդյունքում է, որ ես վստահ եմ, որ վաղը իմ երեխաները չեն առնչվի այն խնդիրներին, որոնց դեմ մենք պայքարում ենք այսօր։ Այդ ու շատ կարևոր բան ասացիր, որ տես քո երեխաները, մեր բոլորի երեխաները վաղը չառնչվեն այս խնդիրների հետ, այս դաժան խնդիրների հետ, որոնց հետ մենք առերեսվում ենք։ Ինչ պետք է անի հայ երիտասարդը, երիտասարդ հայուհին, որպիսի վաղը, մյուս օրը իր զավակները, իր թոռները նորից չկանգնեն պայքարի առաջ։ Նախ հայ երիտասարդը պետք է կրթվի։
ու կարծեւի ոչ միայն որպես մասնագետ, այլ որպես մարդ։ Ես մի անգամ միած շատ լավ արտացուն եմ, ես ինդուրը շատ է եկա։ Հիմա հայրենասիրությունը սկսվում է դասիրակությունից, որը որ դու ստանում ես քո ծնողից, ու ավարտում այն դասիրակությամբ, որը որ դու կտաս քո երեխային։ Ու այսօր մենք պետք է կրթվենք, որպեսզի հետագայում կարողանանք դասիրակել մեր երեխաներին այնպես, ինչպես իրական հայ։ Մենք այսօր պետք է լուծենք այն խնդիրները, որոնք կան մեր առջև, որպեսզի հետո մեր երեխաները կարողանան մտածեն իրանց երեխաների օրվա մասին։ Դու գտնում ես կարևոր է հայրենիք ունենալը, այսինքն հայրենիք ունենալը կարևոր է, թե կարող ենք ուղղակի ասել, ուղղակի տարածք է, որտեղ ապրում ենք, ժամանակավոր։ Չէ, չէ, Իսրայելի օրինակը բերեմ, իրանք դարերով չեն ունեցել հայրենիք, բայց իրանց ամեն տարի ամեն վարկյան իրենց միավորում էր մի գաղափար հաջորդ տարի Երուսաղեմում։ Ու մենք է հիմա ունենք նմանատիպ ազգային գաղափարի կարիք։ Այո, շատ կարևոր է։ Ու եթե ճիշտ նշում, պարոն Արստաններ ասել իր ասոցիացիայից մեկի ժամանակ հաջորդ տարի Շուշիում, ես կարծում եմ, որ հենց այդ գաղափարը կարա դառնա միավորող ֆակտոր մեր բոլորի համար, իսկ հայրենիք չունենալ ու դառնալ ուղղակի սփյուռք, ուղղակի համայնք, բասխալա ըստ իս։ Դեռ մենք հիմա տեսնում ենք բազում ազգային փոքրամասնություններ, որոնք որ չունեն հայրենիք, ու ակնհայտ տեսնում ենք, թե ինչ խնդիրներ են իրանք առնչվում։ Ինչ խնդիրների հետ են այո բախվում։ Իսկ Դավիթ, ըստ քեզ, ո՞րն է հայ երիտասարդի համար այսօր ամենակարևորը։ Ո՞վ է հայ երիտասարդը, նախ ըստ քեզ, և ո՞րն է հայ երիտասարդի համար 21-րդ դարում հայ մնալու գրավականը որպես կարևորություն։ Ինչպես մի քիչ շուտ ասեցի, պայքարող տեսակը։ Ուստի մի հատ խնդիր եմ ասեմ, որ ունենք մենք որպես ազգ, դա շտապողականությունն է։ Մենք ամեն ինչ ուզում ենք հենց հիմա ու հենց այս պահին, սակայն ազգ կերտելը ու առաջ տանելը դա տարիների գործընթաց է, ու մենք պետք է պատրաստ լինենք շատ քրտնաջան, շատ հոգնածնող, շատ ծանր, բայց պատվաբեր պայքարի։ Ու շտապողականությունը իրոք մեզ խանգարում է, ոնց որ դասականն ասում, դանդաղ շտապենք։ Դանդաղ շտապենք, այո։ Ըստ քեզ, դու ինչպես կբնորոշեիր երիտասարդ հայուհուն, քո պատկերացումներում, տես դու երիտասարդ հայ ես, հայորդի, ով բնականաբար և սիրում է, և սիրահարվածություններ ունի, ըստ քեզ, ով է իսկական հայուհին, և ինչպիսին ես տեսնում փոքրիկ հայի մորը, ինչպիսին պետք է լինի հայ կինը, որ դաստիրակի ձևավորի իսկական փոքրիկին, որը հետագայում պետք է լինի մեր հայրենիքի տերը։ Գիտակից, հոգատար ու սիրող։ Ու սիրող։ Իսկ ինչպես ես վերաբերվում, երբ որ Ամերիկայի դեսպանատունը Հայաստանի Հանրապետությունում հայտարարել է Pride Month և արդեն թույլատրվում է այլասերված համայնքի ազատ հարաբերությունների օրինականացումը ԱՄՆ դեսպանատան հովանու ներքո, ինչ ես կարծում, սրանք վնասում են հայ երիտասարդի մտածելակերպին, հայ երիտասարդի հայացքին, աշխարհայացքի ձևավորմանը, ինչպեսին է քո վերաբերմունք այս ամենի հետ։ Այդ շարժման մեջ անկեղծ ոչ մի լավ բան չեմ տեսնում, թե որպես հայի համար, թե որպես Homo sapiens-ի համար։ Սա կես կարտակ, կես լուրջ, ես խորը համոզված եմ, որ համասեռամսուններ պետք է լինեն բացառապես տղամարդու կնոջ միջև։ Մենք որպես թվականակով փոքր ազգ, մենք պարտավորություն ունենք կարծես պահպանելու մեր սերունդը, որպեսզի կարողանանք ընդհանրապես մեր լինելիությունը մեր հայրենիքում ապահովելու։ Դրա համար ես, այո, ճիշտ ես ասում, համակարծիք եմ քեզ հետ։ Իսկ անվտանգային հարցերում ինչպիսին է հայ երիտասարդը, մեր զինվորը ինչպիսին է, և հայկական բանակը, հայոց երբեմնի անպարտելի և տարածաշրջանում ամենամարտունակ բանակը, ինչպիսին է այսօր հայ երիտասարդի քո աչքերով։ Ես անկեղծ միշտ հիացել եմ մեր պայքարող տեսակով, մեր կրվող տեսակով, ու խոսքը մենակ հիմա չի գնում զենք վերցնելու ու սահմանին պայքարելու մասին, անշուշտ դա ամենակարևոր կետն է, բայց ես հայրենասիրություն տենում եմ նաև կրթվելու մեջ,
նաև ամեն օր իր աշխատանքը անող մարդու մեջ։ Ու շատ ցավալի է, որ հիմա մեր արտաքին սպեկտրը ռեկովարումը ձելետանտների կողմից ու ոչ մի բան չի արվում մեր բանակի բարելավման ու մեր գերի տղաների վերադարձի համար։ Այո, ուստի ցավոտ հարց է։ Մի քանի կետ արձանագրենք, քանի որ թեման գնաց։ Ահա։ Անդրադառնամ մեր ոչ բարով արտգործնախարար Միրզոյանի ու Հուսեին Դարչյան արտգործնախարար Լավրովի վերջի Երևանյան ասուլիսի մասին։ Միրզոյանը Հայաստանի մայրաքաղաք Երևանում վախեցավ խոսա Արցախի մասին։ Ուք պատկերացրեք ինչա կատարվում դրսում։ Այդ մարդը այժմ ամբիոնից վախեցավ ասի, որ Արցախը օկուպացված է։ Մենք ոլորտը սխալ մարդու ձեռքերում է ու իր գործնությունը վտանգում է մեր գերի տղեկի կյանքը։ Մարտի սկզբում Ռուսաստանի Դաշնային Պաշտպանության նախարարությունը հայտարարություն էր տարածել, որ ադրբեջանական զինված ուժերը քարագլխի ու փարուխի հատվածից պետք է վերադառնան իրենց ելման կետեր։ Մինչ օրս դա չի արվել, մեղավորությունը բնականաբար մեր արտգործնախարարությանն է։ Եթե արտգործնախարարը լիներ միջազգային գետ, հասկանար իր ոլորտից ու զբաղվեր իր աշխատանքով ու հարգանք վայելեր, ես վստահ եմ, այդ հարցը շատ կարճ ժամանակում կլուծվեր։ Այո, եւ նաեւ լիներ պահանջատեր։ Ու լիներ պահանջատեր ամենակարևորը։ Հիմա հասցնել ենք նրան, որ հայ-թուրքական ճակերտավոր հարաբերությունների բարելավման նպատակով ոչ մի հայ պաշտոնը չի խոսում մեզ եղեռնի ճանաչումից։ Իսկ միջև Եվրոմիության խորհուրդը դա ընդունում է իր բանաձևում հայ-թուրքական հարաբերությունների բարելավման ամենառանցքային կետերից մեկը՝ ցեղասպանության ճանաչումը։ Այո։ Հիմա հայտնվել է հայ-ադրբեջանական շատ ֆորմատներ հարաբերությունների, մեկը մյուսից մառազմածի գնդ է, 3+3 դեմարկացիա, դելիմիտացիա, խաղաղության դարաշրջան ու ամենա նողկալիններն է, որ ոչ մեկում մենք չենք դնում բացարձակ նախապայման մեր գերիների վերադարձը ու ադրբեջանական զորքերի հետ քաշումը մեր սուվերեն տարածքներից։ Մեր գերիների վերադարձը անշուշտ ամենակարևորն է եւ բոլորս անհանգստացած ենք։ Չկա այդպիսի օր, որ այդ մասին չխոսենք։ Տղաների կտանքները, խոշտանգումները, որոնց միջով նրանք անցնում են, յուրաքանչյուրը զգում ենք։ Իրականում դա սարսափելի է, եւ ցավալի է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունում նստածները, այո, իրենք բոլորովին անհանգստացած չեն, քանի որ ինչպես ասեց ուսապարկերից մեկը, չեմ հիշում անունը, ասաց, որ գերիների հետ շատ լավ են վերաբերվում, եւ նրանք վարչապետը կարծեմ ասաց, որ կարող են սպասել, որքան հարկավոր է։ Մի տարի առաջ Քարոս Արշավին ասում էր, գերիները մեզ կներեն մի ամիս, երկու ամիս ավերմենալու համար, մի տարի անցել։ Անգործություն, դավաճանությունը փոզով փոչով չի լինում։ Այո։ Իսկ ինչ ես կարծում, դու խոսեցիր հայոց ցեղասպանության ճանաչման մասին։ Արդյոք կարևոր է հայոց ցեղասպանության ճանաչումը։ Ինչ պետք է, ինչ կլինի, եթե հայոց ցեղասպանությունը չճանաչվի, եւ ինչ ես ակնկալում հայոց ցեղասպանության ճանաչումով դու որպես հայ երիտասարդ։ Եթե չճանաչվի հայոց ցեղասպանությունը միջազգայինորեն, մենք ինչ երաշխիք ունենք, որ չի կրկնվելու։ Այո։ Էլի Իսրայելի օրինակը բերեմ։ Իրանք էլի տարիներով պայքարում էին Հոլոկոստի ճանաչման համար, ու Գերմանիան մինչ օրս ներողություն է խնդրում իրանցից, հարգանքով է վերաբերվում։ Ինչդեռ թուրքերը գնում են արտերկիր, գորշ գայլերի լոգոներն են ցույց տալիս, եւ մենք ժպտում ենք ու մենք ժպտում ենք իրանց ձեռ ենք սխմում։ Այո։ Վտանգված է հայոց պետականությունը։ Հայոց պետականությունը, հայոց էթնոսը, հայոց մշակույթը, երեք կետերով։ Ինչ խոսք ունես ասելու դու հայ երիտասարդին, քո հասակակիցներին, խնդրում եմ կոչդ, ինչ որ ցանկանում ես ասել, ուղիր առ հայ երիտասարդը։ Կոչս հետևյալն է, մենք հիմա կանգնած ենք անհայրենիք մնալու շեմին։ Մենք հիմա ունենք անտանելի շատ խնդիրներ, սոցիալականից սկսած, միջպետականով ավարտած։ Հոգեբանությունում տերմին կա մարդու կարիքների իերարխիկ մոդել։ Դրա ամենահայտնի օրինակը Մասլոյի բուրգն է, ամերիկացի հոգեբան Աբրահամ Մասլոյի առաջարկած, ու բուրգը կոպիտ ասած մի քանի մակարդակ ունի։ Ամենաստորին մակարդակը դա սոցիալական կարիքներն են,
ու գնալով բարձրանում ենք վերև դեպի բարձր գաղափարներ, հայրենասիրություն, ազգանվիրություն, մարդու կայանալ եւ այլն։ Մեր իշխանությունները ձելետանտների խունտան կարելի է ասել, որ բոլոր մակարդակներով քանդում է։ Ու բնականաբար, քանի դեռ ապահոված չի ամենաներքևի մակարդակը, չես կարող մարդուն մեղադրել նրանում, որ ինքը չի մտածում վերևինների մասին։ Քանի դեռ էկոնոմիկայի նախարարը այսպես զբաղված է ինչ-որ կասկածելի հայտարարություններ անելով, իր արևին հումորներ անելով, 2020 այս տարի տնտեսական իրական աճը կազմել է ընդամենը 5-7%։ Այն էլ ճգնաժամային COVID տարվա նկատմամբ։ Եթե նայենք բնականոն 19-ը թվի նկատմամբ, իջել է 22%։ Ուսա դեռ չենք հաշվի առնում գրամի արժեզրկումը, ինֆլացիան։ Այո։ Մենք կանգնած ենք տնտեսական աղետի առաջ։ Մենք կանգնած ենք միջպետական աղետի առաջ։ Մենք կանգնած ենք ազգային աղետի առաջ։ Ու հիմա արդեն եկել է ժամանակը, որ այս ամենի վերականգնման պատասխանատվությունը ստանձնի իմ սերունդը։ Ու դրա համար էլի կկրկնեմ, նախ պետք է կրթվել։ Կրթվել, դառնալ լավ մասնագետ ու գիտելիքները ծառայացնել պետության բարելավմանը, ոչ թե գայթակղվել դրսի բարձր աշխատավարձներով, համեմատաբար ավելի քիչ բարեկեցիկ կյանքով։ Ես օրինակ շատ ավելի հաճելի եմ համարում, շատ ավելի պատվաբեր այդ նույն բարեկեցիկ կյանքը ստեղծել այստեղ։ Գիտես։ Եվ քո թույլտվությամբ հայ երիտասարդին ուղված Գարեգին Նշտեհի խոսքերը հնչեցնենք դեպի հայ երիտասարդը։ Եթե դու հայ երիտասարդություն, պիտի շարունակես ապրել փոքրիկ հարցերի, փոքրիկ գործերի եւ նույնքան փոքրիկ օգուտների սպանիչ մտնոլորտում, երբ կա մեր հավաքական գոյությանը սպառնացող մեծ վտանգը, եթե դու ել անցյալ սերունդների նման պիտի շարունակես փորձել սովորական փոքրիկ ճիքերով կամ արտաքին օգնության հույսերով լուծել մեր լինել չլինելու ահավոր խնդիրը, գլխովին չկորչելու, ինչպես եւ մարդկության արգահատանքից մեկընդ միշտ ազատվելու խնդիրը, դու արդարացրած չես լինի ոչ քեզ, ոչ էլ քո ժողովրդի հույսերը։ Եթե ցանկության դեպքում դու պիտի չկարողանաս լինել ավելին, քան այն, ինչ որ ես, այդ դեպքում վայ եւ քեզ եւ քո ժողովրդին։ Ստեղծված հոգեբանական մտնոլորտում հավատավորների եւ վրիժակների սերում դառնալու փոխարեն դու նորանոր զոհեր ես հասցնում թրքական յաթաղանի համար։ Սպասողական դրությունը ժողովուրդների կյանքում ժամանակավոր զինադադար է էապես եւ ոչ թե զինաթափություն եւ նոն ագիր, այսինքն անգործություն։ Ժողովուրդ, բանակ, կուսակցություն, սրանք երբեք այնքան ուժականական եւ լարված չեն լինում, որքան իրենց սպասողական վիճակում, երբ այդ հավակականությունների մեջ կուտակված կարողական ուժերի մի մասը դառնում է կենթանի, ներգործում, գիտակցական, որի ընթացքում հոգեպես աճում են, հզորանում այդ վերջինները։ Խորապես գիտակցված չէ մեր անցյալը, ստեղծագործ չէ մեր ներկան։ Դու տկար ես եւ անպատրաստ։ Ահա թե ինչն է քո ժողովրդի դժբախտությունը։ Դու այսօր այն ես, ինչպիսին որ պիտի դառնաս հրամայողաբար։ Տկարությունը միշտ էլ պատժվում է վաղ թե ուշ, եւ վաղը քո տկարության պատճառով չարաչար պիտի պատժվի մեր ժողովուրդը։ Չէ, չէ, դու իրավունք չունես տկար լինելու, հայ երիտասարդ։ Գոտելույց վիճակում երբեք, որովհետեւ քեզ պիտի վիճակվի վաղը վարելու հայության ճակատագիրը։ Դու պիտի լինես հզոր հրաշագործելու աստիճան, որպիսին դառնալու համար իմաստությամբ օգտվել պիտի կարողանաս գիտությունից եւ դաստիարակությունից, որոնք շարունակում են մնալ վերջին խաղաթղթերը մեզ նման ապագան վտանգված ժողովուրդների համար։ Դու պիտի առաջնորդվես ցեղային բարոյականով, որ պահանջում է զարգացումը որոշ հոգեկան հատկությունների եւ արվեստագիտական կարողությունների, էապես անհրաժեշտ մեր ժողովրդի գոյության պահպանման համար։ Թողած ներքին ամբարունակ ճակատները, որոնց վրա հայրերդ տարիների վայր ընդունային կորովաթափ են լինում, դու բովանդակ ուժերդ գործի պիտի դնես, գլուխ հանելու մեր ժողովրդի կատարյալ հոգեբանական եւ տեխնիկական սպառազինությունը։ Գարեգին Նշտեհի կոչը ուղված քեզ, ուղված ողջ հայ երիտասարդությանը։ Շնորհակալություն, Դավիթ։ Ես եմ շնորհակալ։ Շատ շնորհակալ ենք հրավերը ընդունելու համար, բովանդակային զրույցեր, որից հուսամ մեր հայ երիտասարդները հետևություն կանեն։ Կհանդիպենք հաջորդ։